պարոն Մեսրոպյան, մի հատ ընդհանրապես թեմային չվերաբերող հարց, ոստիկանները դահլիճում ինչ են անում։ Կարգն է սա։ Ինչ կարգ, ումից։ Մեր նիստի վարման կարգ։ Ներողություն։ Թող դուրս է գտնում են ամոթա, հետո պետք է ստեղ ինչ կարգ։ Երեք տեսանք ինչ էր կատարվում։ Ինչ էր կատարվում։ Շատ վատ բաներ կատարվում, պարոն Ղազարյան, չարադառնանք երեկվա այդ թեմաների։ Ես համաձայն ներողություն եմ, թողեք ավարտել։ Ավարտեք ով է։ Ուրեմն հարգելի հայրենակիցներ, դահլիճում գտնում են ոստիկաններ, ենթադրյալ ինչ-որ անձինք, որոնց է կապ չունեն, որոնց է բանի հետ, ենթադրվում է, որ դահլիճում գտնում են մարդիկ, որոնք պոտենցիալ կարգ խախտող կարող է լինեն կամ այդպիսի ենթադրյալ ռիսկ կա։ Պատասխանում եմ։ Ես ներողություն։ Ես գտնում եմ, որ դա թող նախագահ հայտարարի, որ դա այս կողմը չի, եւ հայտարարել է ռիսկը ումից է տեսնում։ Այդ պարագայում իրանց գտնվելը ստացվում է, որ կամ պետական իշխանության մարմինը, լրագրողներ եւ մեր կողմը։ Այսինքն հանձնաժողովի աշխատակազմը, կառավարչի աշխատակազմը, լրագրողներ եւ մենք։ Ումից է ռիսկը։ Պատասխանում եմ ձեր հարցին, պարոն Ղազարյան։ Երեկել եմ այդ մասին բավական երկար եւ մի քանի անգամ անդրադարձել։ Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նիստը սկսվում եւ վարվում է հանձնաժողովի նիստերի վարման կարգի համաձայն։ Հանձնաժողովի նիստի ժամանակ ընթացակարգը եւ վարման կարգը առհասարակ որոշում է այդ կարգով իրավասություն տրված անձանց, տվյալ դեպքում նիստի վարողին եւ տվյալ դեպքում հանձնաժողովի նախագահին։ Հանձնաժողովի նիստերին իրավունք ունի մասնակցելու հանձնաժողովի նիստերը դռնբաց նիստեր են եւ հանձնաժողովի նիստերին իրավունք ունեն մասնակցելու Հայաստանի Հանրապետության բոլոր այն քաղաքացիները, որոնք նախապես գրանցվել են աշխատակազմում նիստերի օրակարգը տեղադրելուց եւ հայտարարելուց առաջ եւ հետեւաբար հարցապնդում անել, որ այս կամ այն անձնավորությունը ինչ գործ ունի դահլիճում, դա անընդունելի պնդում է եւ սրանով բերեք սահմանափակվենք։ Ես ներողություն եմ խնդրում սահմանափակելու նորից եմ կրկնում, ոստիկանները համազգեստով մնացած անձանց դուք ինքներդ անդրադարձեք, տեսեք ով է ինչ է։ Կոնկրետ ես նույնականացված եմ հանձնագրով ամեն ինչով։ Արդյոք այսպես հանձնաժողովի նիստի համազգեստով ոստիկանի ներկայության հիմնավորումը դրանից են կողմ չի լինում, չեն հասցնելու դուռը բաց են գան, եթե այստեղ ինչ-որ պոտենցիալ անկարգություն հրահարող կա կամ եսի ինչ կա։ Չի սազում, որովհետև նորից եմ կրկնում 4 կողմաներ կա։ Հանձնաժողով իր աշխատակազմով, լրագրողներ, կառավարչի աշխատում ՀԿ-ները մեկ են։ Ով է այստեղ պոտենցիալ ռիսկը, ով է, որ ոստիկանության աշխատակիցները պետք է գտնվեն սրահում։ Պարոն Ղազարյան, չեմ ուզում հիմա բանավեճի մեջ մտնենք։ Չեմ, մի րոպե, ես եմ որոշում այստեղ 6-րդ անգամ եմ կրկնում։ Ես եմ նիստը վարողը, ես եմ որոշում ոնց եմ անելու։ Հայաստանի Հանրապետության, Հայաստանի դուք եք ստիպում, Հայաստանի Հանրապետության։ Պարոն Ղազարյան, ուրեմն ուշադիր լսեք, դուք հիմա ես լսեք, հարցադրումը չեմ ավարտել։ Ձեր ձայնը չբարձրացնեք մեկ։ Երկրորդ անդադ կրկնելով, որ ես նիստը վարում եմ, չի ստացվում, որ վարում եք երկուս, եւ երրորդը շատ տրամաբանական հարց են բարձրացնում։ Ոստիկանության համազգեստով աշխատողները գտնվում են դահլիճում։ Հարց, ռիսկ կա արդյոք թե ոչ, ձեր ասած անկարգության կամ մյուսի։ Երկրորդը, ռիսկ ում կողմից եք տեսնում։ Գոնե ասեք ձեր կողմից չեք տեսնում, ես հարցս հանում եմ, թող մնացած իրանց մասին խոսեք։ Պատասխանում եմ։ Ինչ? Հրազեն կրող մարդ կա այս բանի դահլիճում իմանալ։ Պատասխանում եմ հարցին։ Ոստիկանները հանդիսանում են եւս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ կարող են մասնակցել դռնբաց նիստին։ Սա մեկ։ Երկրորդ, վտանգների մասին մենք երեք նիստը չսկսած հենց առաջի վայրկյանից ականատես եղանք այն անկառավարելի եւ անհասկանալի իրավիճակին, որը ի սկզբանե ծագել էր ձեր պահվածքից, երբ որ դուք չհարգելով մի րոպե պատասխանեմ, մի ընդհատեք ինձ, հետո ես մեծ ձայների բացացեք, մի րոպե պատասխանեմ, սպասեք պատասխանեմ, ձեզ չեմ, ինչ կամ էլ պրովոկացիան եք, ձեզ չեմ հեռացնելու դահլիճից, մի րոպե, ասում եմ, ռիսկը վտանգ ունից եք զգում,
ասեք մեր պատասխանում է, իմանանք, պատասխանում եմ, թույլ տվեք պատասխանեմ, մի ընդհատեք ինձ։ Ես ձեզ չեմ ընդհատում, մի ընդհատեք ինձ, պարոն Ղազարյան։ Թողեցիք մի բառ ասել։ Մի րոպե, դեռ ավելին եմ թողել, որ ասեք։ Ուրեմն մի րոպե, այն պահվածքը, որ արձանագրվել է 3 նիստերից առաջին վարքյանից, ձեր կողմից, ձեր այդ ուղղությամբ նստած ընկերների, գործընկերների կողմից մտել եք, անունները մենք ենք որոշում, մի րոպե, ոնց դա, ես մենք ենք որոշում, ոչ դուրսը չենք նստացնելու ձեզ, դահլիճում ենք նստացնելու, մենք ենք որոշում, մի րոպե, գնում եք պրովոկացիայի իսկապես արդեն, ես պրովոկացիա չեմ անում, ձեր ասածն եմ մեկնաբանում, ձեր ասելով հրավիրված մարդիկ պետք է նստել այս սեղանի շուրջ, կողմը պետք է նստի, լուրջ եք խոսում դուք։ Շատ լուրջ եմ մի անգամ ձեր նիստերի դահլիճում մոտավորապես նույն սեղանն է։ Մեկը կարող է հիշել, որ կողմը, իհարկե քանակը չտեղավորել դեպքում կարող է այդտեղ նստել։ Մի անգամ կարող է հիշել, որ կողմը նստել այնտեղ։ Մի անգամ ձերի համար։ Պարոն Ղազարյան, որևէ դիտավորություն դրա մեջ չի եղել եւ դա բոլորովին իրավունք չէր վերապահում ձեզ, կոնկրետ ձեզ, որպեսզի դուք առանց հանձնաժողովի աշխատակազմի հետ համաձայնեցնելու ինքներդ որոշեք թե դահլիճի որ մասում եք նստում, բայց այդ պահը հաղթահարված է, ես չեմ ուզում հիմա մեր բուն բովանդակային քննարկումը թողենք, ընկնենք նորից հետ վերադառնանք այդ կետին, ոստիկանները բոլորիս համար են ստեղ, որպեսզի առաջին օրվա, նաև ձեր անվտանգության, առաջին օրվա, առաջին պահի այսպիսի պատկերներ, մի ընդհատեք ինձ, պարոն Ղազարյան, մի ընդհատեք ինձ։ Երբ որ դուք խոսում եք, ես ուշադիր լսում եմ ձեզ։ Եվ եթե ձեր մեծագույն խնդիրը ոստիկանների դահլիճում գտնվել չգտնվելն է, հարգելի ոստիկաններ, հենց այս վարքյանին խնդրում եմ դահլիճից դուրս սպասեք եւ անհրաժեշտության դեպքում ձեզ կհրավիրենք ներս։ Խնդրում եմ հարցի բովանդակային քննարկումը թողած այլ ինչ որ հարցադրումներ մի արեք։ Հատկապես որ երեք ունենք արձանագրված փաստ, որ այստեղ շատ խուլիգանությանը մոտ արարքներ էր տեղ ունենում։ Նույնիսկ փաստագրված նկարագրությունները կա։ Հանձնաժողովի հարգելի անդամներ, ես հայտարարության կարգով ուղղակի զուտ, քանի որ նկարագրվեց գործողությունները, սեղանի տեղերը փոխելու հետ կապված որևէ աշխատանքային խոչընդոտ չի առաջացել, սեղանի տեղերը փոխելուց հետո մենք հանգիստ նստել ենք մեր տեղերում, լրագրողները բազմաթիվ հարցադրումներ են ունեցել, կարող ձայնագրությունը նայենք, լրագրողները հարցադրումներ են ունեցել բոլորին ու հարց են տալիս եւ դուք այդտեղից լրագրողներին հորդորել եք չխոչընդոտել աշխատանքը եւ տեղափոխվել լրագրողների համար նախատեսված վայր։ Լրագրողները իրականացրել են իրենց աշխատանքը մի քիչ ավելի ջանասիրաբար, քան պետք է երևի, բայց դրա շրջանակներում խնդրում եւ հորդորում եմ մեր գործողությունները դրա հետ չկապել։ Մենք անկախ որտեղ ենք նստելու, մենք դահլիճում ենք նստելու, վերեք sense հուսով եմ չենք նստելու, որտեղ ենք գտնվելու, համապատասխանաբար դրա հետ կապված լրագրողների աշխատանքը չէր կարող փոխվել կամ չփոխվել։ Լրագրողներից որևէ մեկին, որևէ ձևով, որևէ ընդհանրակարգով ոչ հորդորել եմ, ոչ խոսել եմ, ոչ ասել եմ, ոչ խնդրել եմ, ոչ հարց եմ խնդրել տալ եւ հետեւաբար խնդրում եմ տպավորությունը, որ այս կողմի հետ է կախված եղել այդ գործընթացը, փոխվի ձեր մոտ եւ այս կողմի հետ կախված որևէ գործընթաց 3 չի եղել եւ այդ process-ը եղել է երբեմն հանրային մեծ հնչեղություն ունեցող բաների ժամանակ տեղի ունեցող ուղղակի բարձր հետաքրքրության արդյունք։